Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ձեր ռադիո ընդունիչները FM 106 եւ 5 հաճախականության վրա են, եթե լսում եք մեզ կամ դիտում եք մեզ գործարար ալիքի լրատվական ռադիոյի թվային հարթակներից որևէ մեկում, YouTube-ում, Instagram-ում, Telegram-ում, նաեւ սա լավ առիթ է ձեզ խնդրելու, որ նաեւ բաժանորդագրվեք այդ հարթակներին։ Այսօր խոսելու ենք Tech Week միջոցառման մասին։ Սա արդեն հերթական միջոցառումն է, ես առիթ եմ ունեցել մի քանիսին լինելու։ Սկսենք նրանից, ինչ որտեղ եւ երբ, ասեմ, որ Մարիամ Համբարձումյանն ու Գրիգոր Հովհաննիսյանն են մեր տաղավարում, պատմեք, երբ, որտեղ եւ ինչ է լինելու։ Բարև ձեզ, շնորհակալ ենք կրկին մեզ հյուրընկալելու համար եւ շատ ուրախ ենք այսօր խոսելու Tech Week-ից, որովհետեւ այս տարի լինելու է աննախադեպ մեծ միջոցառում, լինելու է Վանաձորում, Լոռու մարզի մայրաքաղաքում եւ նպատակն է 3 օրով Վանաձորը հռչակել տեխնոլոգիական մայրաքաղաք։ Շարլ Ազնավուրի անվան մշակույթի տանը կոնֆերանսը այնտեղ է տեղի ունենալու եւ մի շարք միջոցառումներ եւս VTC-ում է լինելու հակատոնը, որ եւս պլանավորված է փառատոնի շրջանակներում կազմակերպել ու ելի ունենք մի շարք միջոցառումներ, որոնք ոչ միայն տեխնոլոգիական, նաև ոչ տեխնոլոգիական բնույթի, որոնք կդարձնեն ամբողջական, այսպես փառատոն, իրական տոն եւ 3 օր շարունակ Վանաձորում կլինեն աննախադեպ մեծ թվով մարդիկ եւ Լոռու մարզից եւ Երևանից եւ Հայաստանի տարբեր մարզերից։ Ես ընդհանուր առմամբ միջոցառմանը ծանոթ եմ, բայց վստահաբար կլինեն ինչ-որ ռադիո լսողներ, ովքեր այնքան էլ լավ ծանոթ չեն։ Եկեք պատմենք սա ընդհանուր առմամբ ինչ միջոցառում է եւ ովքեր են կազմակերպիչները։ Կազմակերպիչները այս տարվա կազմակերպիչներն են TCF ընկերությունը, Zealous ընկերությունը եւ այս տարի առաջին անգամ նաեւ կազմակերպման աշխատանքներին միացել է ATZM-ն։ Փորձելու ենք այս տարի 3 ընկերություններով իհարկե նաև սա համայնքային միջոցառում է եւ իրականություն դարձնելու համար կազմակերպիչներին միանում են տեխնոլոգիական համայնքի կարելի ասել համարյա բոլոր ներկայացուցիչները ու այս տարի պլանավորում ենք աննախադեպ մեծ միջոցառում իրականացնել։ Կազմակերպիչները նախորդ տարիներին եղել են կրկին այդ 2 ընկերությունները, որ նշեցի, եւ GG ընկերությունը եղել նախկին 2 Tech Week-երի համակազմակերպիչ։ Այս տարի ATZM-ն է միացել, ինչը հնարավորություն է տալիս ATZM-ի անդամ ընկերություններին եւս ակտիվորեն ներգրավել համայնքային այս մեծ միջոցառման փառատոնի կազմակերպմանը։ Tech Week-ը ինքը տրադիցիոն մարզերում տեղի ունեցող տեխնոլոգիական փառատոն է եւ ամեն անգամ ընտրվում է որևէ մարզ ու մի քանի օր շարունակ Երևանում կենտրոնացված ցավոք սրտի Երևանում մշտապես կենտրոնացված այդ փորձը, մոտիվացիան, մարդկանց հնարավորությունները եւ լավ տրամադրությունը գնում է մարզեր ու փորձում ենք մարզերում էլ ակտիվացնել տեխնոլոգիական կյանքը, խթան հանդիսանալ շարունակական զարգացման համար, որը որ հենց Tech Week-ի առաքելությունն է։ Ես երկուսին կարծում եմ եղել եմ Արցախում եւ Գյումրիում տեղի ունեցող Tech Week-ներին մասնակցել եմ, հումանիտար մարդու համար, ով այնքան էլ լավ չի պատկերացնում ընդհանուր առմամբ IT ինդուստրիան, մի փոքր անհասկանալի է, թե այդտեղ ինչ է տեղի ունենում։ Պիտի խնդրեմ ավելի պարզ բացատրեք, թե ինչի է այդքան մարդ հավաքվել այդ տարածքում, ինչ են բեմից իրենց պատմում, ինչ են իրենք ստանում եւ ինչ են տալիս այդ միջոցառման ընթացքում։ Միջոցառման իմաստը ինչ որ մասով մարզերի երիտասարդությունը ցույց տալ այս ոլորտի հնարավորությունները եւ որ հնարավոր է ստեղծել մեծ կազմակերպություններ, համաշխարհային կազմակերպություններ դուրս չգալով թե Հայաստանից, թե թեկուզ քաղաքից եւ ոչ միայն պատմել դրա մասին, այլ պրակտիկ ցույց տալ ճանապարհներ, որտեղ երիտասարդությունը մարզերում կարող է շփվել այն մարդկանց հետ, ովքեր որ արդեն անցել են այդ ճանապարհը, լավ network ստեղծել իրանց համար, սովորաբար բոլորը ով մասնակցում են որպես խոսնակ, կազմակերպությունների հիմնադիրները այնտեղ են լինում օրերով, ազատ շփվում են բոլորի հետ եւ փորձը ցույց է տալիս, որ շատ էֆեկտիվ է լինում,
քանի որ տեսնում են նոր հնարավորություններ, տեսնում են նոր կարիերայի ճանապարհ կամ նոր ընդհանուր այդպես գործի բիզնեսի ստեղծման հնարավորություններ։ Եվ արդեն եղել են դեպքեր, որ այս միջոցառումների արդյունքում երիտասարդները կամ փոխել են իրենց ոնց որ ուղղությունը եւ մտել ոլորտ հասել հաջողությունների, կամ սկսել են ինչ-որ փոքր կազմակերպություններ, որոնք արդեն աճել են եւ լավ հաջողությունների են հասել հենց իրենց քաղաքներում։ Ու դա ոչ միայն պատմելով, այլ նաեւ աջակցությունը ոլորտի կողմից նրանց, ովքեր որ ուզում են հաջողությունների հասնել եւ ինչ-որ բան ստեղծել տեխնոլոգիական ոլորտում։ Ինքը ավելի շատ փորձառուների համար է, թե սկսնակների համար է, թե երկուսի համար էլ է։ Ավելի շատ երևի սկսնակների կամ նրանց, ովքեր որ թեկուս ընդհանրապես հեռու են, բայց հետաքրքրված են ոլորտով։ Փորձառուների համար դա փառատոնամիջոցառում է, որտեղ որ լավ իրար հետ շփվելու լավ առիթ է ներկայանում, բայց ավելի շատ կապն է արդեն ոլորտի ներկայացուցիչների եւ փորձառու մարդկանց հետ, այն երիտասարդության հետ, ովքեր որ հետաքրքրված են եւ կուզենան մտնել այս ոլորտ։ Ես կուզեի մի փոքր լրացում անել Գրիգորին, այդ աստիկ տեխնոլոգիականն է, ոչ տեխնոլոգիական մարդկանց համար, ինքը անունով տեխնոլոգիական է, բայց իրականում հնարավոր է ցանկացած մարդ իրեն այնտեղ որևէ հետաքրքիր բան կգտնի։ Օրինակ այնտեղ աշխատարաններ են լինելու, հա, կարիերայի հետ կապված, կողմնորոշման հետ կապված, այս AI դարում AI-ի հետ կապված, եւ ուղղությունները մի քանիսն են թեքույքի, տեխնոլոգիան տրադիցիոն ուղղություն է, կա նաեւ բիզնես մարքեթինգ, այսինքն այնտեղից բեմից հնչող ելույթները կամ այդ դասախոս պրեզենտացիաները, որ մարդիկ կգան կլսեն, կարող են պրոյեկտել իրենց ոչ տեխնոլոգիական բիզնեսների վրա էլ։ Այնտեղ գովազդից են խոսելու, բլոգինգից է խոսվելու, դիզայնից է խոսվելու, բիզնեսից առհասարակ, հա, շատ ավելի լայն սպեկտր է փակում, համայնք եւ համագործակցություն, մոտիվացիա, AI, այսինքն լսելու բան շատ կա, վերցնելու բան շատ կա, ես անգամ համոզված եմ, որ փորձառուներն էլ, որտեվ իրենք փորձառու են ինչ որ ոլորտում, իրենք հարակից ոլորտներից էլ գիտելիքներ են ստանալու, որոնք իրենց եւս պետք են լինելու։ Սա ենթադրում է, որ ոչ միայն սկսնակների կամ ոլորտը փոխել ցանկացողների, այլ առհասարակ ցանկացած մարդ իրեն այնտեղ, քանի որ դա շատ խորը մասնագիտական կոնֆերանս ու փառատոն չի, ցանկացած մարդ իրեն այնտեղ հետաքրքրություն գտնելու եւ կարողանալու է պրոյեկտել իր անգամ այդ պահին գործող որևէ բանի վրա։ 3 օրվա մասին է խոսքը, մի քանի օրվա ամեն դեպքում, հա։ Եկեք օրակարգով անցնենք, այսինքն առաջին օրը ինչա լինելու, երկրորդ օրը եւ երրորդ օրը։ Այո։ Քանի որ փառատոնը մի շարք միջոցառումներից է բաղկացած, ամենամեծը կոնֆերանսն է եւ 3 օր շարունակ կոնֆերանս է տեղի ունենալու Շարլ Ազնավուրի անվան մշակույթի տանը։ Կոնֆերանսն իրենից ներկայացնում է ելույթների շարք եւ հետաքրքիր ներկայացումներ եւ զուգահեռ մեկ այլ սենյակում էլ դահլիճում էլ տեղի են ունենալու աշխատարաններ։ Աշխատարանները լինելու են տարբեր, այսինքն աշխատարանների ընթացքում մարդիկ պրակտիկ գիտելիքներ են սովորելու, փորձ են ձեռք բերելու որևէ ուղղության շուրջ։ AI, հնարավոր լինի ֆինանսական գրագիտություն, կարող է լինել աշխատանքի ընտրության հնարավորություններ, տրադիցիոն մենք անում ենք ֆրիլանսինգի հնարավորություններ, որտեղ մարզում դա շատ ակտուալ է եւ շատ հզորացնում է մարզի երիտասարդներին։ Դա նույն ուրբաթ օրը մեկնարկելու է Հայաստանում ամենամեծ հակատոնը, որ որոշել ենք այս տարի ամենամեծը կազմակերպել, դեռևս այդքան մեծ հակատոն։ Ինչ է հակատոնը ընդհանուր առմամբ, այդ ինչ ֆորմատ է։ Հակատոնը դա սովորաբար 24-36 կամ մինչև 40 ժամ տևող անընդմեջ աշխատանք է, որ հավաքվում են տեխնոլոգիական մարդիկ, ինչ որ հերթափոխով քնում են, ու տարբեր ֆորմատներ են լինում, լինում է որ ընդմիջումներ են նախատեսված իհարկե, բայց սովորաբար դրանք որևէ տարածքում տեղի է ունենում աշխատանքներ են տեղի ունենում, ստեղծվում է ծրագրային ապահովում եւ բացի ծրագրավորողներից այնտեղ նաեւ պրոդուկտի մասնագետ է ներկա, UI UX դիզայներ եւ այլն, թիմ է հավաքվում, իրենք ընտրում են մասնակիցները թիմով են հերթագրվում, բանանում
հայտ ներկայացնում մասնակցության եւ իրենք աշխատում են որևէ product-ի վրա, այսինքն այդ ահավոր կարճ ժամանակահատվածում ստեղծվում է կենսունակ տեխնոլոգիական product, որը հետագայում հնարավոր է լինում կիրառել։ Ինչ է ստանում հաղթողը, ոնց է, դա մրցույթ է, թե դա Այո, դա մրցույթ է եւ հաղթող թիմերը ստանալու են շատ հետաքրքիր մրցանակներ, բավական մեծ գումարների չափով եւ բացի դրանից նաեւ նվերներ են սովորաբար ստանում, հայտ իրենց հաղթանակը հայտարարվում է մեծ բեմից, իրենց ծափահարում են, մրցանակներ են տալիս, դրամային միջոցներ են տալիս։ Դա ավելի շատ սկսնակներն են, չէ՞, երևի։ Չէ, բացարձակ, դա կարող է թիմը կարող է լինել միջին հասունության, կարող են փորձառուների թիմ լինել, թիմերը իրենք իրար գտնում են, իրար հետ են դիմում եւ միանում են անելու հակատոնին մասնակցելու, հաղթող ճանաչվելու։ Ձեզանից ով է թվերին տիրապետում, քանի թիմ է այս պահին դիմել։ Այս պահին մենք նախատեսում ենք մինչև 80 թիմ, այս պահին թիմերը դեռ հերթագրման process-ում են, կարծեմ 20 թիմ արդեն կա, եւ հնարավոր փորձելու ենք հասցնել այդ մեր ցանկացած թիմին, որպեսզի ամենամեծ հակատոնը հնարավոր լինի իրականացնել։ Մեծը ոչ միայն չափն է այստեղ կարևոր, այլ հնարավորությունները, ինչ կստեղծվի այդ աշխատանքի արդյունքում։ Դրա համար ենք մեծը շեշտադրում, որովհետեւ ինչքան շատ թիմ մասնակցի, հավանականությունը այդտեղ շատ որակյալ product-ներ կծնվեն եւ շատ հետագայում կծառայեն ինչ-որ լավ նպատակների, մեծանում է, դրա համար մեծը շեշտադրում եմ անդադ։ Բարձր տեխնոլոգիական համայնքը իհարկե կուր համայնք է, իրարից լավ է տեղյակ, բայց կարող են ինչ-որ մարդիկ լինեն, ովքեր որ նոր են լսում սրա մասին ու ուզենան թիմ ձևավորել։ Կան ինչ-որ պարամետրներ, որին պիտի հետևեն մարդիկ թիմը ձևավորելու։ Ես խորհուրդ կտամ այցելեն TechWeek-ի սոցիալական էջերը եւ TechWeek.am կայքը, այնտեղ մանրամասները գրված են, որովհետեւ հնարավոր է հիմա բաց թողեմ ինչ-որ տեխնիկական դետալ, որը կարևոր լինի, այցելեն ու ծանոթանան այդ մրցույթի պայմաններին ու անպայման դիմեն, որովհետեւ հնարավորություն է նախ նման հետաքրքիր իրենց գոլեգաների հետ ծանոթանալու, network-ը մեծացնելու, երկրորդ ռեալ լավ մրցանակային ֆոնդ է այնտեղ խաղարկվելու, այսպես ասած, ու հնարավորություն է սեփական product-ը ստեղծելու, որովհետև եթե շատ թիմեր աշխատակիցներ են հանդիսանում ինչ-որ ընկերությունների կամ իրար ճանաչում կամ տարբեր ընկերությունների ու պատկերացրեք միշտ իրենք ցանկացել են ինչ-որ մի բան անել, բայց այդ ժամանակը չեն գտել կամ այդ հնարավորությունը չի եղել։ Իսկ հիմա դա ռեալ հնարավորություն է հավաքվելու, փորձելու ստարտափական, այսպես ասած, միջավայրում ստեղծագործել ու ստեղծել մի բան, որը կարող է մեծ օգուտ տալ եւ դրա դիմաց կարող ես նաեւ շահել մրցանակ ու իրականացնել այդ սա։ Մրցանակի թիվը բաց է, Գրիգոր։ Այո, բաց է։ Այո, հակատոնի մրցանակային ֆոնդը ես էլ չեմ հիշում այս պահին ինչ բայց կա ինքը կախված։ Իսկ որ ասում եք հակատոնի մրցանակային ֆոնդ, այդ նշանակում է, որ ինչ որ այլ բանի մրցանակային ֆոնդ էլ կա։ Նաև TechWeek-ի ընթացքում լինում է Wings մրցույթը, որը բաց է ցանկացած տիպի բիզնեսի կամ ցանկացած տիպի նոր մտքերի համար, որը կարող է պոտենցիալ բիզնես դառնալ։ Այսինքն կապ չունի ոլորտը։ Կարևորը դա ինչ որ կենսունակ, այսինքն դա կարա սրճարանների ցանց լինի, հա? Կարող է սոցիալական նախաձեռնություն լինել, ցանկացած նախաձեռնություն, որ Wings-ի ընթացքում ընտրվելու են 3 մրցանակները առաջին, երկրորդ, երրորդ տեղեր, որտեղ մրցանակը $1500 չափով առաջին տեղի համար, 1000 երկրորդ եւ 500 երրորդ տեղի համար, նորից կարող են մասնակցել ցանկացած ոլորտի, ցանկացած տարիքի թիմեր կամ անհատներ, այսինքն այս պարագայում կարող է մի մարդ էլ։ Կարևորը դա լինի իրատեսական ինչ որ պրոյեկտ։ Այսինքն երևի այս փոքր թվով սրճարանների ցանց դժվար կլինի, այդքան էլ իրատեսական չի լինի։ Դա կարող է ստարտի համար դա հետաքրքիր ստարտ լինի։ Կարող է կայք կառուցվի օրինակ իրենց համար։ Եվ նաև $2000 չափով կլինի եւս ֆոնդ, որը կտրվի հաղթողին։ Հա, չէ, առաջին, երկրորդ, երրորդ տեղերից բացի նաև կընտրվեն 2-3 այլ նախաձեռնություններ կամ թիվը դեռ չենք որոշել, կախված դիմումներից, թե կախված հետաքրքրություններից,
Այսինքն միայն առաջին, երկրորդ, երրորդ տեղերով չի սահմանափակվի մրցանակները։ Մի հատ նախապայման կա այդտեղ նաև կարևոր, որ պետք է ծրագիրը պարտադիր ուղղված լինի Լոռու մարզի որևէ զարգացման բանի, այսինքն արդյունքը պետք է զարգացումը լինի եւ տարածքային Լոռու մարզում պետք է դա պարտադիր տեղի ունենա։ Մենք մի քանի միջոցառումներ քննարկեցինք, մեզ պատմեցիք մի քանի միջոցառումների մասին, որտեղ շահում կա։ Երբ որ շահում կա, միշտ հարց է առաջանում, իսկ ովքեր են որոշում, թե ով է շահել։ Այսինքն դրանք մարդիկ են, թե ինչ-որ պարամետրեր են, որ ավելի པարզ է, ավելի հաշվարկել։ Լինելու է Wings-ի դեպքում լինելու է ժյուրի, որը որ կքվեարկի։ Դրանք ոլորտից են, թե տեղական ոլորտից են, ներդրողներ կարող են լինել հիմնադիրներ, տարբեր կազմակերպությունների, ովքեր որ փորձ ունեն, ովքեր որ կարող են ավելի լավ գնահատել։ Իրականում այդ հարցը կարևոր է, որովհետև միգուցե ինչ-որ մարդ մասնակցի ու ինքին այդտեղ հաջողության չհասնի, բայց իր գաղափարը ժյուրիից ինչ-որ մեկին կամ այդտեղ հավաքված մարդկանցից ինչ-որ մեկին դուր գա եւ հաջորդի ինչ-որ համագործակցություն ձևավորվի այդ պարագայում, այսինքն Թեքվիքում լավ լսարան է լինելու գործարարների համար, այդտեղ իմաստ ունի։ Գործարարներ, ներդրողներ, հույսով ենք նաև Լոռու մարզի գործարարներ կմասնակցեն, ում որ հետաքրքիր կլինի ինչ-որ նոր նախաձեռնությունների մեջ մասնակցել։ Ես կուզեի մի փոքր աշխարհագրությունից խոսենք։ Ինչ տրամաբանությամբ է ընտրվում Թեքվիքի անցկացման վայրը։ Նախորդ անգամ քվեարկությամբ է ընտրվել, առաջինը Արցախում է ընտրվել, որովհետև Արցախի ներկայացուցիչները կարողացան համոզել Թեքվիքի կազմակերպիչներին առաջինը այնտեղ կազմակերպել։ Կարծում եմ զուր չէր, ճիշտ որոշումը, հրաշք միջոցառում էր, շատ լավ որոշում։ Հրաշք միջոցառում էր եւ այո, եւ ցանկությունն էլ շատ մեծ էր, համոզելու երկար կարիք էր իրականում չի եղել։ Մեծ սիրով է կազմակերպվել Թեքվիկ Արցախը եւ ինձ թվում է իմ համար դա կմնա լավագույն Թեքվիկը էմոցիոնալ առումով էլ եւ մթնոլորտի առումով էլ հաջորդը Գյումրին է եղել, որովհետեւ Գյումրիում բարձր ինչու Գյումրի որ ինչ որ տեղից պետք է սկսեինք ու ամենապատրաստը մարզերից Գյումրին էր եւ ինֆրաստրուկտուրա ուներ, հնարավորություն կար մեծ միջոցառում իրականացնելու, ցավոք ոչ բոլոր մարզերում է դա հնարավոր անելուց էլ քանի որ ահռելի ռեսուրսներ են ծախսվում, թե ակտիվներ, թե մարդկային ռեսուրսներ, թե ֆինանսական, ցանկալի է որ հնարավորինս շատ մարդ մասնակցի։ Մարդ մասնակցելու համար պետք է գոնե դահլիճ համապատասխան լինի։ Հաջորդ անցկացման վայրը քվեարկություն գնաց Թեքվիքի ամփոփմանը Գորիսը թե Վանաձորը ու Վանաձորը քվեարկությամբ հաղթեց։ Ուղղակի 2 տարի տեխնիկական պատճառներով հնարավոր չեղավ իրականացնել Վանաձորում Թեքվիքը կրկին տարական տեխնիկական պայմանների պատճառ կար բացակայության պատճառով այս տարի արդեն վերանորոգումը հասել է ավարտին եւ հնարավոր է մեծ թվով մարդկանց հրավիրել ու կազմակերպել այդ միջոցառումը։ Որտեղ է լինելու հաջորդը, ասես մեր եթերաժամանակը ավարտին է մոտենում, փորձում եմ ամփոփել։ Մենք դեռ չենք որոշել ինչ սկզբունքով ընտրությունը կանենք, այսինքն ընտրության կդնենք, թե ուղղակի Թեքվիքի կազմակերպիչները կորոշեն նպատակահարմարությունից ելնելով դեռ չեմ կարող ասել հաջորդը որտեղ կլինի, բայց անպայման կլինի տրամաբանություն դրա մեջ, ինչու հենց այդտեղ պետք է անցկացվի, հնարավոր է քվեարկությամբ չանենք, այլ ընտրենք որևէ վայր, որտեղ ամենաշատը կլինի Թեքվիկ անցկացնելու կարիքը։ Բնականաբար մարզում, միայն մարզում։ Մի հարց էլ տամ ու վերջ։ Արդյոք տեղական համայնքային, ոչ թե նկատի ունեմ տեխնոլոգիական համայնքը, այլ տարածքային համայնքը աջակցում է սրան, մասնակցում է, կարիքը լինում է ընդհանուր առմամբ դրա թե չէ։ Այո, սովորաբար ակտիվ մասնակցում են հենց տեղական կառավարման մարմինները, թե հենց տրամադրելու համար ռեսուրսները համայնքային ռեսուրսները, սկսած դահլիճից եւ մնացած բոլոր ենթակառուցվածքներից, թե օգնության մարզից ամբողջ գյուղերից երիտասարդներին, երեխաներին բերել միջոցառման ընթացքում եւ ընդհանուր ամբողջ միջոցառման ընթացքում տեղում տենց ամեն ինչը որ ինչ հարցեր լինում է, այո, անպայման
կառավարման մարմինները աջակցում են եւ դա իրականում այդ տարածքի համար տոն է, էլի, այսինքն դա ինչ-որ իրադարձություն է, որը որ առաջին անգամ որ գնացինք Վանաձոր պլանավորելու, հենց շատ դրական ընդունեցին եւ միջև հիմա էլ ամեն ինչով ինչ հարցով որ դիմենք աջակցում են։ Սիրելի ռադիո լսողներ, փնտրում ենք Թեքվիքը սոցիալական հարթակներում, ծանոթանում ենք մանրամասներին եւ հանդիպում ենք այդտեղ։ Ես էլ հույս ունեմ, որ ինձ էլ կհրավիրեն, ես էլ այնտեղ կլինեմ ու այդտեղ ձեզ էլ կտեսնեմ։ Հրավիրում ենք հենց հիմա։ Շնորհակալ եմ շատ։ Գնում ենք Վանաձոր, ժողովուրդ ջան, այսքանը թարմ ուղեղով նեիք լսում, շարունակեք լսել գործարար ալիքը, կհանդիպենք եթերում կամ Վանաձորում, ով մեզ հետ կգա։